Էլ են անելու, այնտեղ էլ են անելու, ձգել եմ, ինչ ուզում են անեն, ես տեղ եմ ուզում կանգնեմ, տեղ եմ կանգնում, երբ ուզեմ կիջնեմ, կիջնեմ, ոչ մեկ տոնի չհրամանի։ Չենք հրամանում։ Դե ոչ էլ համոզեք։ Մենք այնտեղ կանգնեցինք, առաջարկություն մեզ եղավ։ Ուզում ես մնա, մնա։ Չես ուզում, գնում ես Կոստանդյանի։ Արի, գնացինք դու։ Արի։ Արի, գնաց։ Ես 5-ի պետք է գնամ Պալյուկովի մի հատ աշխատանքի։ Քանի պարոն Նազարյան այստեղ է, մենք ապրենք։ Իր դիտումը մեզ քաղաքացիական հանգստով Պարոն Նազարյան, դե ֆիքսել է։ Այո, այո, կան, նկարները կան, ձեզ կփոխանցենք։ Ուրեմն փոխանցում եք, Ինչ եք ձերբակալել երջանիկ։ Ինչպես եք վարվել սադրիչ Եթե եկել են, ծառայական քննություններ կանցկացվի, պարզաբան ենք արվում, բայց ոստիկանների սադրիչ պետք չի համարել, որովհետև նման բան չի։ Սադրիչները ձեր մեջ մանեկեք։ Ես լրագրող եմ։ Պարոն Նազարյան, Համաձայնեք իրար հետ։ Այս սադրիչները մանեկեք ձեր մեջ։ Պարոն Նազարյան, Ինձանից ձեզ խորեն։ Իսկ մեր ընկերներին ինչի են ձերբակալել։ Ակտիվիստներին երկու հոգու Եղիային, ձերբակալել են։ Վարդգեզին, Ամենասն։ Դուք տեղյակ չեք։ Տեղյակ չեք, պարոն Նազարյան։ Պատասխանատվության կենթարկվեմ, ես կհասկանամ ինչա, որ չի կարելի նման։ Իսկ ինչ են Այս արել։ սադրանքները իսկապես Իսկ ինչի համար վարչական պատասխանատվություն։ Որտեղ դուք ինքներդ լավ չգիտեք, երբ որ երկու օր առաջ միտինգի կազմակերպիչները, նույն պատգամավորները Արմենը Մարտիրոսյան եկան մեր մոտ, նստեցինք, խոսացինք, մենք իրանց բացատրեցինք, որ այդ օրը ոչ թե փակ է նրա համար, որ դուք երթ եք անելու, այլ միջոցառում է, եւ իրանք շատ լավ հասկացան։ Պարոն Մարտիրոսյանին քանի անգամ ասեցինք, դուք ինչքան եք մասնակցել տեղի միջոցառումներին, փակ է, ասեց ճիշտ եք Իսկ եթե միջոցառումով տնից դուրս գալու իրավունք չունենք, մյուսին, եւ այսօր հակադր մենք իրանց, քանի որ կազմակերպիչը իրանք են, իրանց զգուշացվել է նախապես, ասվել է, եւ իրանք գիտեին, որ այսօր չի կարելի ստեղ գալ, քանի որ կապված է այդ Պարոն Նազարյան, Հիմա այս ամեն ինչը միջոցառման Ուրեմն ես ձեզ ասեմ, ձեզ սխալ ինֆորմացիա են տվել։ Ես այնտեղ եմ եղել եւ ձեր ոստիկանները բավականին վատ են իրանց պահել։ Չէ, ես միջադեպի մասին եմ ասում, որ Եղիային ու Վարդգեսին բռնել են, ոչ մի բան չի եղել, քայլ ա եղել, քայլելով Եղիային Վարդգեսին, որ հարցը տրվեց, ինչի ետ են բաց թողնելու։ Քայլ ա եղել, չեն թողել շարժում լինի։ Ես ներկա եմ եղել այնտեղ, կադրերը հատ-առ-հատ են։ Հատ-առ-հատ Մենք էլ ունենք։ Հատ-առ-հատ ես ձեզ ասում, ձեր Եվ այսօր Բարոյանի վրա, շատ պարոն Մարտիրոսյանի արածներ ցույց կտանք, հեռուստատեսությամբ կնայեք, թե ոնց է Ես ասում ոստիկանին եմ, այնտեղ եմ եղել։ Ո՞վ ա ապտակում։ Արմեն Մարտիրոսյանը։ Ես Եղիայի Ուրեմն Վարդգեսի մասին եմ կնայեք, այսօր խոսում։ կտեսնեք։ Ես խոսում եմ Եղիայի Վարդգեսի պարոն Պարոն Նազարյան, Ցույց եք տալիս։ Անընդհատ ցույց եք տալիս, արում ենք։ Ինչը ծառայական քննություններ անցկացվում։ Իսկ կներեք, Հայաստանի Հանրապետությունում շարժվելու համար վարչական տուգանքի են ենթարկվում։ Շարժվելու համար չի։ Շարժվելու Իսկ համար ընդամենը մեր կանաչ Երեք, եթե դուք ծանոթացել եք երեկ ոստիկանության հայտարարությանը, եւ պետք է ինչ, բա եթե արդեն վտանգավոր բնույթ է կրում այդ շարժումը, Ի՞նչն է վտանգավոր, մենք վտանգ ենք մեզ ներկայացնում։ մենք տեսնում ենք Ինչու ենք տեսնում։ Կներեք, վազել է վտանգ, հա։ Պարոն Նազարյան։ Չգիտեմ։ Փակած գալիս է։ Չէ, վազելու համար Եվ ոստիկանը Եկեք, պարոն, հանգիստ անցկացնենք, ոստիկանը ազգանություն։ Եթե շարունակեք, Վազելու այսօր երթել է թույլ է տրված, ամեն ինչ թույլ է տրված։ Սահմանադրությունը խախտելու համար տույժ չի հասնում ոստիկանին։ Վայ, վայ, վայ։ Պարոն Նազարյան, վերջը չասեցիք Եղիային Վարդգեսին ինչի են բռնել, Եղիային Վարդգեսին, Այ վարչական ուժի հրահրելու համար անկարգություն հրահրել։ Ինչ անկարգություն։ Մենք հիմնավորած ենք։ Ուրեմն ես ձեզ ասեմ, ես ներկա եմ եղել այնտեղ։ Վալերա, Այ Վալերա հեն հարցրեք։ Այ իրան էլ հարցրեք, ինքն էլ են այնտեղ։ Ձեր ոստիկանները քաշքշոց արեցին, ընդամենը վազում եք, ասեցին խեք վազում, իրավունք ունեք վազելու։ Դա ոստիկանի ասած արտահայտությունն է։ Ու քաշքշոց եղել է ոստիկանների հանգիստ կողմից։ կարող եք դատական կարգով Ահա։ Լավ, հիմա երբ են բաց թողնելու, կարող եք մեզ ասել մեր ընկերներին, Եղիային Վարդգեսին երբ են բաց Արդեն թողնելու։ բաց թողել։ Հիմա բաց կթողնեմ, ես զանգեմ մի հատ տեսնեք, էլի։ Ես հիմա զանգեմ, դուք բանը կա, չէ, չէ։ Դուք մի հատ ասեք, կազմվում այդ արտոնագրությունը։ Ռաֆի Հովհաննիսյանը ինչ կոչ է տալիս նոր տաները, որպեսզի առաջ Գնացել է։ Չէ, մենք արգելեցինք, որ դա որտեղ միջոցառումը չի կարող։ Բայց չի վերջացել այդ միջոցառումը։ Միջոցառումը չի վերջացել։ Չէ։ Ապեր, պարոն Նազարյանը հիմա ասում է, որ հանգիստ կարող եք միանշանակ։ Կներեք, էլի։ Վարդգես ջան, պարոն Նազարյանը նոր ասեց, որ արձանագրությունը ինչ-որ կազմվելու չգիտեմ ինչի համար, եւ դες հիմա բաց է թողնելու։ Լրատվամիջոցների առաջ հենց հիմա պարոն Նազարյանը հայտարարեց։ Ես խոսում եմ երդվում եմ։ Ասում եմ ես կարամ երդվում եմ, ոստիկանին ասա պարոն Նազարյանը երդվում է։ Ժողովուրդ, խնդրում եմ, եկեք։ Ինչքան ժամանակ պարոն Նազարյան։ Ժողովուրդ, ուրեմն արձանագրություն։ Արագ կլինի դա։ Հանգիստ, արագ։ Արագ։ Ուրեմն ձեզ ասեմ, որ նաև ձեր լրատվությունները լա, երբ որ ասում են բանակ, ուրեմն երբ որ նախագահն եկավ ստեղ, բանակի երկու կորպուսներ շքերթ էր անցկացվում և ստեղ գտնվում էին այդ շքերթի մասնակից